Նինոծմինդա քաղաքի ազատություն 15 հասցեում նախկին առևտրի կենտրոնի երկրորդ հարկում բացվել է պաստառների, լամինատների, դռների Agma Haus խանութ։ Այն առաջարկում է բարձր մակարդակի և որակի լամինատներ բերված Ռուսաստանից, Գերմանիայից, Ավստրիայից, Շվեյցարիայից, Թուրքիայից։ Պաստառները չափազանց որակով են, ճաշակով և յուրօրինակ, որոնք անպայման կգտնեն իրենց հարմարավետ տեղը ձեր առանձնատանը։ Պաստառները ներկրված են Իտալիայի, Ֆրանսիայի, Բելգիայի հանրահայտ արտադրամասերից։ Որակի և անկրկնելի տեսականու հարցում դուք կհամոզվեք, եթե մեկ անգամ այցելեք այս խանութ։ Ծանոթանալով որակյալ ապրանքատեսակի հետ, դուք կդառնաք խանութի մշտական հաճախորդը։ Խանութն առաջարկում է նաև դռների լայն տեսականի, ներդաշնակ համադրություն համակցված գեղեցիկի և որակի հետ։ Ներկրված բազմաբնույթ դռները ռուսական արտադրության են, որակն ապահոված է, գները մատչելի։ Շուտով խանութը կհամալրվի տարբեր չափսերի գորգերով, ջահերով։ Այցելեք Agma Haus Նորաբաց խանութ և բնակարանի հարմարավետությունը վստահեք այս խանութին։ Այն ձեզ հուսախաբ չի անի։ Հասցեն, քաղաք Նինոծմինդա, ազատություն 15, նախկին առևտրի կենտրոնի երկրորդ հարկում։